Թշնամու հրթիռակոծություններից ավերված սոտքը կարող էր վերածվել լքված բնակավայրի։ Ազգային բարերար Սամվել Կարապետյանի եւ Կարապետյան ընտանիքի շնորհիվ այն այսօր ոչ միայն կանգուն է, այլև ապրում է նոր կյանքով։ Ավերված տների վերականգնման համար բարերարը հատկացրել է մոտ 376 միլիոն դրամ։ Այս պետությունը այս գյուղին մի հատ որևէ մեկը ոչ մի բանով չի օգնել։ Այս կրիշեքը ինչքան կրիշեք կա, այս կրիշեքը լրիվ Սամվել Կարապետյանն է սարքել։ Այս կինը դեռ սարսուռով է հիշում այն օրը, երբ ադրբեջանական արկն ընկավ հենց իրենց տուն։ Սնարյադը ընկել էր տուն հենց կիսուրեն սենյակը։ Մենք հայաթում ենք եղել, որ ընկել է։ Կեսրարը ստեղ է եղել, իրա վրա է ասենց փլվել սաղ շուշեքը։ Ապրելու համար ոչ պիտանի դարձած տունը, ամիսներ տևած վարձով կյանքն ու անորոշությունը մնացին անցյալում, երբ բազմաշունչ այս ընտանիքին օգնության ձեռք մեկնեց ազգային բարերարը։ Պետության կողմից մի թեթև աջակցություն դուր լուսամուտ է տենց փոխելու, բայց հիմնական մասը Սամվել Կարապետյանի հովանու ներքո կառուցել են, թե կրիշան, թե պատերի հատվածը։ Գյուղում դժվար է գտնել մի ընտանիք, որին չի աջակցել Սամվել Կարապետյանը։ Չին կրիշեն փոխել է, պատերը սվաղել են, մի քիչ բրիժ գներել արել են, հա։ Կանեշնը գոհ եմ, մարդը ծախս արել, չէ։ Եթե չլիներ ազգային բարերարի հոգատար ձեռքը, այսօր Սոտքում մարդ չէր մնա։ Ազգային բարերար Սամվել Կարապետյանի ջանքերով Սոտք բնակավայրը նոր շունչ է ստացել։ Տաշիր բարեգործական հիմնադրամը միջոցներ տրամադրեց եւ առնվազն 147 տուն, այդ թվում տանիքներ, պատեր, որոշները ամբողջությամբ հիմնովին փլված, վերանորոգեց եւ վերակառուցման աշխատանքներ կատարեց այս տներում, այս բնակավայրում։ Այսօր Սոտքում բնակիչներն իրենց հույսն ու ապագան կապում են բացառապես Սամվել Կարապետյանի հետ։ Նրա մեջ տեսնում են այն առաջնորդին, ով ոչ թե խոստանում է, այլ գործում։ Սամվել Կարապետյանի մենք վստահում ենք, որ ինքը լինի վարչապետ, ինձ թվում է մեծ փոփոխություններ շատ կլինի։ Ամեն բանով էլ կօգնի։ Մարդը շինարար է, մարդը ստեղծող է, անող է, ժողովրդի մասին մտածող է։ Բաժանորդագրվեք Արմաթ մեդիայի ալիքներին սոցցանցերում, հետևեք մեզ նաև Արմաթ մեդիա AM կայքում։